Ամենասկզբից առաջնորդվել եմ անկեղծության ձևը, որ անկեղծ պետք է լինենք, ինչ որ գա, որտեղ որ մարդ ոչ մի բան չի անում, չի անում։ Ինձ մեղադրում են այն բանի համար, իմ առօրյայի համար, որ իմ առօրյան ասել են ինչ ես արել, ասել եմ ես գործողություններն եմ արել, իմ առօրյայի մեջ եղած գործողությունները վերագրել են ինձ, որ ես ինչ-որ օժանդակություն եմ արել։ Պատմական դատարան փետրվարի 5-ի դեպքի հետ, որ տենց բոլորը սաղ ով կա աշխարհում, սա ասում են փետրվարի 5, փետրվարի 5, փետրվարի 5, այդ դեպքի հետ Վալոդյա Գրիգորյանը կապ չի ունեցել։ Համենայն դեպս այդտեղ չի եղել։ Ու ոչ Վալոդյա Գրիգորյանի, ոչ Կարեն Աբրահամյանի, ոչ էլ Արծրուն Գալստյանի հետ համենայն դեպս բացասական ոչ մի շփում չեմ ունեցել։ Ինչ վերաբերում է քննչական մարմնի, որ ասել են վրեժի շարժառիթ, ես գիտեմ, որ կարող եմ չասեմ այդ ամեն ինչը, բայց Աստված չանի, կյանքում ինչ-որ մեկը ընկնի իմ դրության մեջ, ոնց որ ես եմ այդ ապրումները ապրում, ու սկզբնական շրջանում մարդու մտքով ամեն ինչը կարող էր անցնել, բայց հիմա գիտեմ, որ կարող եմ քննչական կոմիտեում տենց բան չասել, որ վրեժի շարժառիթ սկզբնական շրջանում ունեցել եմ ոչ թե բայց Վալոդյա Գրիգորյանի, Պայքար Գրիգորյանի։ Չեմ ասել այդքանը, այսինքն ասել եմ, բայց որ կարելի չասեի այդքանը, այսինքն անկեղծության միջավայրի մեջ կարողացել եմ այդ ամեն ինչը ասեմ, ու ինձ հիմա մեղադրում են այնց բաների մեջ, որ ոչ մտածել եմ, ոչ արել եմ։ Ինձ երևի ավելի շատ մեղադրում են, որ խի հողամասից վրա վառոդ չեմ դրել, դարպասը մինչև վերջ չեմ շարել, ասենք, ահա տենց բաների մեջ է արդեն մեղադրում, կամ 3 տարի առաջ այդ հողը որ առել եմ, պլանավորել էի, դրա համար եմ առել։ Արտադրում եմ այսքան այն, որ մեղադրանք իրեր լիահույս է, որ սկզբից կարա քննչական մարմինը նորմալ ամեն ինչը անցկացնի, բայց հույս չունեի, որ այսքան սենց Մեղադրանքը դիրքորոշում որպես չէ։